հարգելի ներկաներ, Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության և հարաբերությունների կարգավորման հաջորդ սկզբունքը Գրանադայի հայտարարության մեջ արտահայտված է հետևյալ կերպ, մեջբերում եմ. Նրանք նաև երկրների ինքնիշխանության և իրավազորության լիակատար հարգման, ինչպես նաև հավասարության և փոխադարձության սկզբունքների վրա հիմնված տարածաշրջանային կապերի բացման կոչ են արել, մեջբերման ավարտ։ Այս սկզբունքը սույն թվականի հուլիսի 15-ին Բրյուսելում Եվրամիության խորհրդի նախագահի, Ադրբեջանի նախագահի և իմ մասնակցությամբ տեղի ունեցած Երակոմ հանդիպման արդյունքներով Եվրամիության խորհրդի նախագահ Շառլ Միշելն իր հայտարարության մեջ արտահայտել է հետևյալ կերպ, մեջբերում եմ. Մենք, այսինքն Եվրամիության խորհրդի նախագահը, Ադրբեջանի նախագահը և ես, քննարկեցինք ապագա տրանսպորտային համաձայնեցումների կարգավորումները, որոնք կհարգեն ինքնիշխանության, իրավազորության և փոխադարձության սկզբունքը, մեջբերման ավարտ։ Այս սկզբունքի մասին անհրաժեշտ է իմանալ հետևյալ լրացուցիչ տեղեկատվությունը։ Ադրբեջանը շարունակաբար պնդում է, թե Հայաստանը պարտավոր է սեփական տարածքով միջանցք տալ Ադրբեջանին։ Միջազգային առօրյա խոսույթում ձեզ ծանոթ բառապաշարով միջանցք ասելով հասկանում են պարզապես միջպետական ճանապարհներ, բայց մեր տարածաշրջանի պարագայում կա մի առանձնահատկություն։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության մեջ միջանց բառը օգտագործվում է միայն Լաչինի միջանցքի պարագայում, որը պետք է ապահովեր Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի կապը։ Առանձնահատկությունն այն է, որ ըստ այդ փաստաթղթի Լաչինի միջանցքը ոչ միայն ճանապարհ է, այլև 5 կիլոմետր լայնությամբ տարածքային շերտ, որը պետք է լիներ Ադրբեջանի վերահսկողությունից դուրս խաղաղապահների վերահսկողության ներքո։ Հետևաբար այս կոնտեքստում միջանցք բառը ունի արտատարածքային շերտի իմաստ։ Հայաստանի Հանրապետությունը երբեք ոչ մի տեղ իր որևէ տարածքի նկատմամբ իր ինքնիշխանության և իրավազորության որևէ սահմանափակման չի համաձայնվել, նման խոստում չի տվել։ Հետևաբար ինչ է նշանակում վերը մեջբերված սկզբունքը։ Նշանակում է մի պարզ բան. Հայաստանը և Ադրբեջանը իրենց սուվերենության, իրավազորության հիման վրա առանց վերոհիշալ միջանցքային խոսակցությունների միմյանց համար պետք է բացեն իրենց ճանապարհները։ Այդ ճանապարհների անցագրային կետերում պետք է գործեն սահմանային և այլ վերաբերելի հսկողական ծառայություններ, երկրների իրավազորության, սուվերենության, օրենսդրության հիման վրա։ Սա պետք է արվի փոխադարձության և հավասարության սկզբունքով, և մենք պատրաստ ենք օր առաջ գնալ այդպիսի լուծումների, պատրաստ ենք վերականգնել մեղրի երկաթուղին, որը Հայաստանի հարավով կկապի ոչ միայն Հայաստանը և Ադրբեջանը, այլև Հայաստանի հարավային շրջանները հյուսիս-արևմտյան շրջանների հետ, Ադրբեջանի հարավ-արևմտյան շրջանները Նախիջևանի ինքնավար հանրապետության հետ, հետագա շարունակությամբ Հայաստանը Թուրքիայի հետ, Ադրբեջանը Թուրքիայի հետ, Վրաստանը, Ադրբեջանը, Հայաստանը, Իրանի Իսլամական Հանրապետության հետ, Արևելքը Արևմուտքի հետ, Կասպից ծովից միջև միջերկրական, Հյուսիսը Հարավի հետ, ծոցից մինչև Սև ծով։ Հայաստանում այս նախագիծը անվանում են Հայկական խաչմերուկ, բայց կարծում եմ այս նախագիծը ավելի տարածաշրջանացնելու, ռեբրենդինգի ենթարկելու և այստեղ Եվրոպական խորհրդանի բարձր ամբիոնից խաղաղության խաչմերուկ անվանելու ժամանակն է, և այս անունը նույնքան կարևոր և ընդունելի է մեզ համար։ Նույն տրամաբանությամբ մենք պատրաստ ենք ավտոճանապարհների բացմանը նույնպես։ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է իր տարածքում ապահովել բեռների, տրանսպորտային միջոցների, մարդկանց, խողովակաշարերի, էլեկտրական գծերի անվտանգությունը, որովհետև խաղաղության խաչմերուկը ենթադրում է այդ թվում խողովակաշարերի և էլեկտրագծերի անցում։ Նման լուծումները շատ կարևոր են նաև Հայաստանի Հանրապետության համար,
որովհետև մեր երկիրը արդեն 30 տարի շրջափակման մեջ է Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից։ Ինչպես տեսնում եք, Հայաստանին տարածաշրջանի տրանսպորտային կոմունիկացիաների բացմանը խոչընդոտելու մեջ մեղադրելու որևէ հիմք չկա, եւ կան վերլուծություններ, որ պաշտոնական Բաքու միջանցքային խոսույթը նենգափոխում է տարածաշրջանում նոր պատերազմ հրահրելու, Հայաստանի նորանոր տարածքներ օկուպացնելու կամ Հայաստանը շրջափակման մեջ պահելու համար։ Նման բան թույլ տալ չի կարելի։ Ինչպես տեսակ, վերը բերված բոլոր սկզբունքները մշակվել եւ համաձայնեցվել են Եվրամիության խորհրդի նախագահի եւ Ադրբեջանի նախագահի մասնակցությամբ, եւ մենք պատրաստ ենք այդ պայմանավորվածությունները կյանքի կոչել։ Ընդ որում, տրանսպորտային կոմունիկացիաների մասով վերը նշված սկզբունքների ներառյալ փոխադարձության սկզբունքի պահպանմամբ մենք պատրաստ ենք գնալ ընթացակարգերի պարզեցումների։ Մենք պատրաստ ենք ապահովել ադրբեջանական բեռների եւ ադրբեջանցիների անցման անվտանգությունը մեր տարածքում, հույս ունենալով նաեւ փոխադարձության։ Մենք պատրաստ ենք զորքերի հայելային հետքաշման 1991 թվականի սահմանների գծից, ինչը կնշանակի, որ Ադրբեջանը Հայաստանի ոչ մի տարածքում զորք չի ունենա, Հայաստանն էլ Ադրբեջանի։ Մենք պատրաստ ենք փոխադարձության սկզբունքով հասցեագրել նաև այսպես կոչված անկլավների հարցը, ինչպես հայտարարել եմ սույն թվականի հոկտեմբերի 10-ին Հայաստանի Հանրային Հեռուստատեսությանը տված հարցազրույցում։ Եվ վերջապես պատրաստ ենք միջև տարեվերջ Ադրբեջանի հետ խաղաղության եւ հարաբերությունների կարգավորման պայմանագիր կնքել։ Իհարկե, այն, որ Ադրբեջանը հրաժարվեց գալ Գրանադայի հանդիպմանը, որի մասին պայմանավորվածությունն ի դեպ ձեռք էր բերվել սույն թվականի հուլիսի 15-ին Բրյուսելում, եւ այդ պայմանավորվածությունը նույնպես արտահայտված է հանդիպման արդյունքներով Շառլ Միշելի տարածած հայտարարության մեջ, ահա այդ հանդիպմանը չգալը մեր գործերը չհեշտացրեց, բայց մյուս կողմից մենք այս տարվա ընթացքում, ինչպես Եվրոպական խորհրդարանի նախագահը նշեց, Բրյուսելում Եռակողմ հանդիպում անցկացնելու պայմանավորվածություն ունենք, եւ եթե վերը հիշատակված սկզբունքները պաշտոնապես վերահաստատվեն, մինչև տարեվերջ Հայաստան-Ադրբեջան խաղաղության եւ հարաբերությունների կարգավորման պայմանագիր ստորագրելը կդառնա խիստ իրատեսական։ Մենք պատրաստ ենք նաև բոլոր գերիների, պահվող անձանց եւ կալանավորված անձանց բոլորը բոլորի դիմաց ազատ արձակման սկզբունքին։ Պատրաստ ենք նաև սերտորեն համագործակցել անհետ կորածների ճակատագրի պարզաբանման հարցում։ Հայաստանի 1016 քաղաքացի այս պահին համարվում է անհետ կորած։ Պատրաստ ենք համագործակցել ականաձերծման հարցում։ Ուզում եմ հատուկ ընդգծել, որ դեր 2021 թվականին Հայաստանը Լեռնային Ղարաբաղից ստացել եւ Ադրբեջանին է փոխանցել ականապատ դաշտերի հայկական կողմի տրամադրության տակ առկա բոլոր քարտեզները։ Մենք սա արել ենք առանց նախապայմանների, որպես բարի կամքի արտահայտություն, բայց ցավոք Ադրբեջանը դա անկալեց ոչ թե որպես խաղաղության ուղղված քայլ, այլ Հայաստանի նկատմամբ ագրեսիվ ռետորաբանությունը սասկացնելու առիթ։ Բայց ի հեճուկս այս ամենի մենք պետք է անսասան շարժվենք դեպի խաղաղություն։ Դա անելու համար անհրաժեշտ է քաղաքական կամք, եւ ես ու Հայաստանի կառավարությունը, Հայաստանի խորհրդանական մեծամասնությունը ունեն այդ քաղաքական կամքը։ Մյուս կողմից միջազգային հանրությունը եւ Եվրամիությունը, մեր տարածաշրջանի երկրները մեզ պիտի աջակցեն ամեն ինչ անեն այս հնարավորության օգտագործումը մեզ համար, Ադրբեջանի եւ Հայաստանի համար իրական դարձնելու նպատակով։ Եվ հենց այս հարցում պիտի հայցեմ ձեր բոլորի շարունակական ուշադրությունն ու աջակցությունը, հատկապես այս սկզբունքների իրագործման հարցում, որոնց շուրջ, ինչպես արդեն ասացի, պայմանավորվածության են եկել Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելի եւ Ադրբեջանի նախագահի մասնակցությամբ։